Ողջույն բոլորին, այսօր մենք նկարում ենք մեր YouTube-յան ալիքի vlog 3-ը, որը լինելու է փոքրիկ ռեպորտաժի նման, որտեղ մենք կպատմենք մեր մասին, ինչպես ենք հայտնվել Ամերիկայում, ընդհանրապես ով ենք մենք, որովհետև լիքը մարդիկ կան մեզ YouTube-ից են սկսել ճանաչել, և կպատասխանենք վերջապես շատ տրվող հարցերին, որոնցից ամենակարևորը մեր նոր բնակարանին է վերաբերում. Ես Լիլիթն եմ. Ես էլ Հովոն եմ, պեչի, ես ունեմ միկրոֆոն. Հա, լավ, սկսեցինք. Ես Հովոն եմ, ես Ծունդով Սիսյանցի եմ, և այս աբարանցում ես գտել եմ. Ես էլ այս ծարած Սիսյանցում եմ գտել. Մենք ծանոթացել ենք Երևանում, բոլորիս մայրաքաղաքում, ու մասնակցությամբ օպերատոր եմ վիդեո, Երևանում նաև ունենք թիմ, որ կոչվում է Art Focus, որը նկարելա վստահեմ շատ այդ արտը, հարսանիքը, մենք ընդլայնվում ենք, եկել ենք Ամերիկա, բայց դրա մասին արդեն մի քիչ փոքր ուշ։ Ես Լիլիթն եմ, հիմա ավելի շատ սոցցանցերում հայտնի Լիլ Դավթյանը, ով ունի 82,000 հետևորդ Instagram-ում, բլոգեր եմ իրականում և ֆոտոգրաֆ, ինձ էլ այդ գործի մեջ ներքաշել է այս իմ սիրելի Սիսյանցի ամուսնյակը, որովհետև իրանք, ինչպես ասացինք, հայտնի Art Focus Production-ի հիմնադիրներն են ընտանիքով, և ես դարձել եմ այդ ընտանիքի մի մասը։ Մի խոսքով, մենք եկել ենք Միացյալ Նահանգներ, որպեսզի ընդլայնվենք, ինչպես ասաց Հովոն, ես իմ բլոգը ընդլայնեմ և ինչպես նաև արդեն վլոգը, որը YouTube-ում է։ Մի խոսքով շատ շնորհակալ եմ, ովքեր մեզ միացել են, դեռ միանում են, նայում են մեզ, լավ խոսքեր են մեզ գրում, և լիքը մարդիկ ստացի մեզ հարցնում են, թե մենք ինչպես ենք ծանոթացել, ովքեր իմ այն հայտնի վիդեոն չեն տեսել։ Շատ լավ պատմություն է, ես ուրեմն թռում էի Ժնև, իսկ ինքը մատուցող էր այլապորտում, ուրեմն չայվո թողեցի, հետո լավ խաղում եմ, չայվո չեմ թողի ինքը, ես եմ քեզ չայվո թողեցի ինքը իր համար։ Մի խոսքով մենք ծանոթացել ենք դի Լիլիթի Telegram-ում, այդ վիդեոն կա, ամեն անգամ այդ նույն բանը խոսել պետք է։ Այո, բայց ցենց կարճ կպատմեմ, որովհետև մարդիկ կան Telegram չեն մտնում, հիմա ինչ արած, այնտեղ երկար տարբերակը կա, վсё-таки ես ամենատակը կթողնեմ լինքը, եթե ուզենաք կարող եք նայել։ Ծանոթացել ենք Instagram-ի միջոցով, Հովոն արդեն այդ ժամանակ հայտնի բլոգեր էր, 1000 follower ուներ կարծեմ։ Ու տենց Instagram-ով ծանոթացել ենք, ես կստացի այն ժամանակ, ահա որ զարմանում եմ, ինքը ինձ ցույց էր տալիս իր սթորիների դիտումները, ասենք մի 600 հոգի նայում էր, ասում հով պատկերացնում ես քո դիմացը հիմա 600 հոգի կանգնած, ովքեր նայում են քո սթորիները, մի խոսքով հետո այդ ամեն ինչը այնքան հասունացավ, ու ես այնքան մտա այդ ամեն ինչի մեջ եւս, որ հիմա ճիշտ է ես իրան անցել եմ, բայց դե հիմա ինչ արած, որտեղ ես աղջիկ եմ, ավելի լավ այն մոտ ստացվում այնտեղ լուքերա բանա, տենց բաները բան։ Մի խոսքով, ես էլ մեր ծանոթության մասին պատմությունը շատ հակերտ, երկար դիտելու համար մտնում ենք ներքևում Telegram-ի ալիք։ Կստացի, ներողություն նախ, որ ռուսերեն սենց բարեր եմ օգտագործում, շատ անկեղծ ենք ես ամեն ինչը անում, չեմ ուզում տենց գրական բան, ինչ-որ բարեր խատում օգտագործում ու քիչ եմ շարժում, որպեսզի սա ամեն ինչը հեշտ մոնտաժեմ։ Իմ հարցում դժվար է լինելու սիրելիս։ Շատ լավ։ Ես նենց եմ խոսում, որ շատ չկտրտես։ Կկտրենք։ Խնդրում եմ ինձ հաշվի կառնես, հակարծնես։ Okay, ուզում էի ասել, ովքեր որ նոր են մեզ ճանաչում, YouTube-ից են տեսել մեր վիդեոն, որովհետև մեր առաջին վլոգը, ինչպես ես հասկացել եմ, ընկել է ռեյք, այսպես ասած, տոպ, չգիտեմ ոնց են ասում, մի խոսքով, այդ վիդեոից հետո լիքը մարդիկ ինձ հարցնում էին, ով եք դուք, և ես հասկացա, որ ես այնքան հարիֆ եմ, որ առաջին ու երկրորդ վիդեոների մեջ մեր Instagram-ի էջերը չեմ թողել, դրա համար ես էստեղ կնշեմ մեր Instagram-ի անունները, Լիլ Դավթյան և Հով Մարկոսյան, եթե ձեզ հետաքրքիր է ավելի շատ մեր առօրյա կյանքից, որովհետև մենք այնտեղ ամեն օր սթորիներ ենք անում, դուք կարող եք նաև մեզ հետևել Instagram-ում։ Մեր տան մասին։ Մաս 2-ս մեր տան մասին։ Մեր տան մասին ես կարող եմ պատմել, որ մեր տունը իսկական Հայաստանում է, մեր օջախը, մեր հողը։ Չէ, իրականում Սիսյանում է։ Չէ, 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 նոր-նոր կա։ Լավ։ Ամեն դեպքում մենք վարձել ենք բնակարան, որը գտնվում է Գլենդելի հենց սրտում, մոլի հետևը, սա շատ նախանձելի վայր է, և բոլոր այն մարդիկ, ովքեր չեն բնակվում ստե, երազում են բնակվել այստեղ։ Այո, ու մեր բախտը այնքանով աբեր է, որ մեր առաջին բնակարանը… Բոլորին հետաքրքրում է արժեքը։ Հա, դավայ։ $2,350
Verge. Over în dar graze, că el îmi mai le porți. Ieri cu hazar, ieri ca ori hisun dolar. Arge, ice tune. Tune, inci am mătnum, ieri cu hazar, ieri ca ori hisun dolar în meci. Mătnum a parking, vor de vor haos, ne lipe să-i se zbat suma că nopca eu, e vdu mechina, vișnumesc, cangumesc, coteră. Mătnum a ice tune, vor mai sunt hima, e scăpat mem. Ain, hai ca can. Երեք սենյակն է, բայց ինքը ստեղ համարվում է երկու սենյակ, այսինքն ինքը ունի զալ, ինքը ունի երկու ննջասենյակ եւ ունի մեկ զուգարան։ Ունի կուխնյա, որը որ երևի ցույց կտաս հետո առանձին։ Իրանք տեսել են հիմնականում առաջին բլոգի մեջ, բայց երբ որ տունը լրի պատրաստ լինի, մի հատ մենք կունենանք Սիրոն Room Tour։ Տունը քառակուսիով մոտավորապես 70 է, մոտավոր եմ ասում, հաստատ չգիտեմ։ Բայց շատ հարմար է։ Ինչը մի ես նկատել Կալիֆոռնիայում ու Գլենդելում հատկապես, որ բարձրակ շենքեր չկան։ Հարևանները քիչ են ու հարևանների մեջ շատ դժվար է գտնել օտար երկրացի, բոլորը հայ են։ Այո։ Մեր շենքում ընդամենը կարծեմ մեր հարևաններն ասացին, որ ընդամենը երկու օտար երկրացի բնակիչներ կան, իսկ մնացածը երևի շենքում ինչքան տուն կլինի քո կարծիքով, մի 20 մի քիչ շատ 22 20-ից մի քիչ շատ ու բոլորը հայ, բոլորը հայան խտիր։ Այնուամենայնիվ ես կարող եմ փաստել մեկ այլ բանի մասին, որ շենքերը փայտից են։ Ինչու են ամերիկական ֆիլմերում կոշիկներով գնում ու պարկում իրենց ննջասենյակում կամ ամբողջ տունը ֆրմ, որտեղ փոշի ասվածը այստեղ շատ քիչ է, այսինքն քարի շինություն չկա։ Այստեղ բազալտից, չգիտեմ, այլ քարերից շինություններ չեք տեսնի, դրա պատճառով ասֆալտները փոշիով չեն։ Փոշը զրկված են, փոշիով չեն։ Okay, արի պատմեմ ես այն մասը, թե ընդհանրապես ոնց ստացվեց, որ մենք այս բնակարանը վերցրինք, ոնց գտանք, ինչ պայմաններով մեզ տվեցին բնակարանը, որովհետև լիքը-լիքը մարդիկ, ովքեր կապ չունի, ինչ պայմաններով են հասել Միացյալ Նահանգներ, կլինի անօրինական, կլինի օրինական, կանգնում են այս խնդրի, այս հարցի առջև, ինչպես գտնել բնակարան ու ընդհանրապես ինչա պահանջվում բնակարան վարձելու համար։ Նախ ասեմ, որ մեր բախտը իրոք ժպտացել է, որովհետև սրանից առաջ երևի տենց հովն այդքան տեղյակ չի, որովհետև այդ շրջանում, երբ որ մենք բնակարաններ ենք նայում, ինքը դեռ ահավոր նյարդայնացած չէր ուզում գար ստեղ, դրա համար իրան ոչ ման չէր հետաքրքրում, ինքը չէր ուզում նայեր ոչ մի տուն, ես ինչ ցույց էի տալիս եմ, որ սենց հա նորմալ է, բան սենց տունը լինի էլի ինքան որ բան, հետո հասկացա, որ չէ, ավելի լավ է լավ լինի ու մի խոսքով ես երևի մի ամսից ավել մերոնց հետ անընդհատ on-line կապի մեջ եմ եղել, իրանք գնացել են, նայել են տները, ես էստեղից on-line նայել եմ, իդեպ էստեղ կթողնեմ ներքևում մի քանի edge, մի քանի կայք, որտեղից դուք կարող եք նաև on-line նայել, թե ինչ բնակարաններ են տրվում վարձով, ճիշտ է, այնտեղ տենց շատ հատուկ պայմաններ չկան ներկայացված, բայց երբ որ արդեն դուք դիմում եք, նախ ասեմ նորություն է ու դա հասկացա, որ ուղղակի բիզնեսի տարբերակ այդ մարդկանց համար փոխաշխատելու, ամեն անգամ, երբ որ ինչ-որ մի տուն հավանում ես, ուզում ես դրա համար application լրացնես, այսպես ասած, քո տվյալներն ուղարկես, որ իրենք ստուգեն, հետո հասկանան, քեզ տալիս են այդ տունը, թե չէ, այդ ամեն application-ի համար իրենք փող են վերցնում, օրինակ 30-ից $50 մոտավորապես, ու պատկերացրեք, եթե դուք մի քանի տուն եք միանգամից հավանում, դուք մեկը այնուամենայնիվ պետքա բոլորի համար այդքան վճարեք, դնեք application-ները ուղարկեք, ու իրենք կարան քեզ չընտրեն, բայց այդ փողը քեզ կյանքում հետ չեն տալու, ու տենց մենք մի քանի վատ փորձ ունեցանք, մի խոսքով ուղարկեցինք տարբեր application-ներ, մեզ այդ բնակարանները չտվեցին ու ես իրական շատ ուրախ եմ, որ չտվեցին, որովհետև իրանք շատ ավելի վատն էին ու ավելի թանկ էին ու ավելի փոքր էին, բայց արդյունքում եղավ այնպես, որ հենց այս շենքում իմ պապայի ընկերներից մեկն է բնակվում, ով հա, Եղիշ, բարև Եղիշին, եթե ինքը կնայի մեր բլոգը, ուրեմն ինքը տեսել էր, որ իմացել էր, որ այս շենքում այս բնակարանը ազատվել է ու շուտով պետք է վերանորոգեն, որ նոր մարդու տան։ Մի խոսքով մեր բախտը այնպես բերեց, որ մնացած բոլոր բնակարանները, որոնք նայել էինք, իրենց մենեջերները օտարերկրացիներ։ Մի խոսքով երեխեք ջան, մեզ համար սիրելի Եղիշը, հարգելի Եղիշը այս տան մասին տեղեկացնում է ու դրանից հետո մերոնք գալիս են ու մեր բախտը բերում այնքանով, որ մենեջերը լինում է հայ աղջիկ։ Ինչու է մեր բախտը բերում այդ հարցում, որովհետև մնացած բնակարանների մենեջերները երբ որ ամերիկացիներ էին,
լինում։ Մենք իրանց հետ իրոք նախ այդքան լավ լեզվին չենք դիրապետում, հետո օգնող չկար, որ շատ լավ անգլերենով կարող էր բացատրել մեզ ինչ ա պետք, մի խոսքով, որ մի բան էլ կիսատ պրատ ասում ենք, չէր ստացվում, իրանք որոշել էին, որ քանի որ մենք բավականին ստատուս չունենք դեռ այստեղ, ստատուս ասելով կրեդիտ, այսպես ասած, ես քանի որ շատ եմ գնացել եկել, իմ կրեդիտը իջել էր, եւ այդ պատճառով մեզ պետք էր co-signer, այսպես ասած, այսինքն մարդ, ով մեզ երաշխավոր կկանգներ, բնակարան ներկան, որոնք չհամաձայնվեցին ընդհանրապես երաշխավորով վերցնել մեզ որպես բնակիչ այստեղ։ Մի խոսքով, այս բնակարանի մենեջերը համաձայնվում է, ասում է, հարց չկա, կլինի co-signer-ով, երաշխավորով, բայց մի հատ շատ դժվար պայման են մեր առաջ դնում, ասում են, որ պետք է անպայման այդ երաշխավորը ունենա բնակարան Միացյալ Նահանգներում, գնված բնակարան լինի, բնակարանի տեր, այսպես ասաց։ Մենք էլի սենց արդեն ներվենացած են, որ մեզ շատ քիչ ա մնացել գալուն, ընդամենը մի քանի օր։ Մի խոսքով շատ շնորհակալ եմ պապայիս մյուս ընկերոջից, ով օգնում ա մեզ և կանգնում ա որպես երաշխավոր, ով այստեղ բնակարան ուներ։ Մի խոսքով բոլոր այդ մարդկանցից շատ շնորհակալ ենք, որովհետև այս տունը, որտեղ մենք հիմա գտնվում ենք, իրականում այնքան պլյուսներ ունի, այնքան, որ դաժե մերոնք որոշել էին, որ մեզ կարող է կուտ տան, իրանք գան այս տուն, մենք գնենք իրանց տուն, ասցի ոչ, մոլը գտնվում է հարևանությամբ, և մենք կարող ենք լիցքավորվող մեքենաները թողնել այնտեղ, որպեսզի չարժ լինեն, եւ այսօր ուղղակի արդեն անգլերեն։ Բացի դրանից, ահավոր լուսավորատունը, օրինակ այս զալ կոչվածը, այստեղ լույսը պետք չէ դնել, այս սենց ասեմ, հյուրասենյակներում, Ամերիկայում հյուրասենյակներում հայկական ոճը չկա, որ մեջտեղ անպայման պետք է լուստրա լինի, ու լիքը տներ կան, որ ընդհանրապես չունեն այդ անտեր կոչվածը, լույսը, մենք լավա ունենք գոնե այստեղ, ու այնակ մերոնց տանը չկա այդ մեջտեղի լույսը հյուրասենյակի, ու իրանք ստիպված վառում են մի քանի հատ երկար լամպեր, որ լուսավորվի, բայց դա էլ չի երիկացնում։ Մի խոսքով, ամեն պլուսով մենք դուրս եկանք, ու ասեմ, որ գինն էլ շատ հարմար է երկու սենյակի համար, այս նույն գնից ավելի թանկ մենք մեկ սենյականոց էինք գտել, մի խոսքով, այս էլ մեր բնակարանի մասին, իրականում այդ ամեն ինչը հեշտ չի, հիմա ավելի են բարդացրել բնակարան վարձով տալը, պետք է 1000 ու մի ծանոթ ունենաս, որ կարողանա սենց խառնել իրար։ Արդեն հասկացանք, օքեյ, դա ամենաշատներ հետաքրքրում դրանը։ Հիմա հաջորդը կանցնենք նրան, թե ինչպես ենք մենք տեղափոխվել ԱՄՆ-ը։ Լիլիթը իր ընտանիքի հետ շահել է գրին քարտ 2018 թվականին, պատահական երկրորդ անգամ գցելուց ամբողջ ընտանիքը, Մելքոնը աներս, Լիլիթի հարիկը շահում է, և սկիզբ է դնում մի նոր պատմությանը, Լիլիթի շնորհիվ հնարավորությունը ընձեռում, որպեսզի իր ամուսինը գա, բայց բոլորիս հայտնի պատճառներով COVID-19-ի հետ պայմանավորված բոլորի գործերը հետաձգվել էին, իմը նույնպես, ես բացառություն չհանդիսացա, եւ այս թղթին, որը թույլ կտա ինձ հատել սահմանը, ես սպասեցի ուղիղ 2 տարի 8 ամիս, այնուհետև սեպտեմբերի 22-ին օրս եկա, որպեսզի ես մտնեմ դեսպանատուն, եւ շատ քիչ հարցերով ու շատ արագ ես ստացա այդ վիզան, այսպես ասած ռոզվի թուղթը, որը որ բոլորը ստանում են, դա նշանակում է, որ դու կանցել եք վերջին փուլը։ Կարեմ պատմեմ։ Կարես, իհարկե կարես։ Ես դեռ ուզում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր նոր են սկսում ես ամեն ինչի մեջ մտնել, ինչ ես ցույց տալիս։ Հա։ Բոլոր այն մարդկանց, ովքեր նոր են մտնում ես գործընթացի մեջ, մի ինձ 10 ցույց տուր։ Իմ աչքերը լավ ա տենում։ Պատմեմ ընդհանրապես ոնց է այս գործընթացը փուլ առ փուլ տևում, որովհետև աղջիկներ կան, ովքեր օրինակ իրանց ամուսիններն են իրանց կանչել, ու նաև ասեմ, ես որպես ամուսին միայն կարող էի հովոյին կանչել, որովհետև ես ունեի գրին քարտ, ես դեռ քաղաքացի չեմ, ու այդ ժամանակ քաղաքացի չեմ եղել, ունացել եմ ընդամենը 2 ամիս վաղեմության, այսպես ասած, գրին քարտ, եւ գրին քարտով կարող ես որպես ընտանիքի վերամիավորում կանչել միայն ամուսնուտ, եւ կարծեմ անչափահաս երեխայի չամուսնացած։ Մի խոսքով, ես
2019 թվականի նոյեմբերին դիմում եմ Հովեի համար, դեկտեմբերին մեր քեյսը բացվում է, ասենց արագ-արագ պատմեմ։ Դեկտեմբերից հետո, երբ մեր քեյսը բացվում է, մենք նամակը ստանում ենք, մինչև 2021 թվականի մայիսի 7 մենք ոչ մի նամակ, ոչ մի լուր չենք ունեցել ու անդադար այդքան երկար ժամանակ սպասել ենք լուրի։ 21 թվականի մայիսի 7-ին նամակը գալիս 21 թվականի մայիսին նամակ է գալիս, որ մեր քեյսը approve-ա եղել, այսպես ասած, հաստատվել է, եւ դա ամենա, ասենց, որ ասենց կարևոր փուլերից մեկն էր, որ անցանք, ու դրանից հետո մենք նորից այնտեղ թղթեր կապ տեղափոխվում է NVC, National Visa Center։ Թղթերը մենք ուղարկում ենք այնտեղ ու եւս 1 տարի սպասում ենք։ 21 թվականի մայիսից հետո մենք եւս մինչեւ 22 թվականի օգոստոս լուր չենք ունենում, այսինքն մի տարի ու 3 ամիս լուր չենք ունենում եւ Վերջապես 22 թվականի օգոստոսին ես ստանում եմ նամակ, որտեղ արդեն գրված էր, որ սեպտեմբերի 22-ին կլինի Հովոյի ինտերվյուի օրը։ Այն օրը, որ ես իմացա, որ պետք է Հովոն մտնի ինտերվյուի, ես այդ օրը կյանքում չեմ մոռանա, որովհետև դե պատկերացրեք, այդքան երկար ժամանակ սպասում եք, ու ես ահովոր շատ էի ուզում, որ լինի, ոչ մեկ չէր ասում, որ ես ամեն ինչի վրա մեղրը կսած ու ամեն ինչ, վաո, չգիտեմ ինչ է լինելու, բայց ամենայն դեպս, երբ որ դու 3 տարի համարյա սպասում ես, լինում է այդ անտերը, դու այն, որ ահովոր ուրախանում ես, հիմա ես ուրախացել եմ, բան, սենց ամբողջ ընտանիքով, ես Ամերիկայում եմ այդ ժամանակ նենց հստացվել, ու հիմա գալիս ամենաբարդ պահը, զանգել և Հովոյին տեղեկացնել, որ նրա օրը եկել է, որովհետև ինքը 3 տարի շարունակ պնդում էր, որ ես չեմ ուզում, ես չեմ ուզում, ես չեմ ուզում, ես չեմ ուզում, ու մտածում էր, որ տենց էլ այդ օրը չի գալու, տենց անկապ խոսում ենք, էլի փողը որ տալիս ենք, բան, նստած սպասում ենք, գնում գալիս ենք, բան, բայց եկավ այդ օրը, ու ես զանգեցի Հովոյին, ու այն, որ չգիտես, ուրախ ասես, տխուր ասես, ես զանգել եմ, ասում, Հով, ուր ես, ինչ ես անում, նստած ես, թե կանգնած ես, բան, ասում եմ, նստած եմ, ասում եմ, դե նստի, բան եմ ասում, ամսի 22-ին, ամսի 22-ին մի խոսքով մտնում ես դեսպանատուն, ու դեղ լրություն, ես այդ օրը Հովոյի հետ չեմ խոսացել, ինքը գնացել, ախամելա ինչ արել, ինչ չի արել, մի խոսքով ամսի 22-ին շատ հեշտ, ինչպես ասեց, մտել է դեսպանատուն, ստացել է, և 4 օր հետո արդեն վիզան վերցրել ենք մենք անձնագրով, դրանից հետո մինչև գալներ ես վճարել ենք $220, որի թուղթը ձեզ կտան, և այդ $220 հենց գրին քարտի գումարն է, ու հիմա սպասում ենք արդեն գրին քարտին, ստացել ենք իր Social Security-ն այդ քարտը, և հիմա հաջորդ արդեն գրին քարտն է, ու վսյո, ինքը արդեն ստեղ համարվում է օրինական, մշտական, իրավասու բնակիչ, իսկ դա նշանակում է, որ մենք շատ շուտով, համարյա 4 տարի հետո մենք կստանանք արդեն քաղաքացիություն, և ամբողջ աշխարհը մենք կգանք առանց վիզայի։ Ուրեմն ես խնդրել էի, որպեսզի դուք Instagram-ով պատուհանիկում թողնեք հարցեր, որոնց մենք այս հաղորդման ընթացքում չանրադարձանք, դրանց հիմա կպատասխանենք, որոնք կրկնվեն։ Այո, ուրեմն հիմա ես սենց արագ անցնեմ վրայով, չեմ ընտրել հարցերը, հիմա հենց հիմա կկարդամ ու կհասկանանք, թե ինչ հետաքրքիր հարցեր կան, որոնց պետքա պատասխանենք։ Տակ, ուրեմն այստեղ մեկը գրել է ձեր գրին քարտի Telegram-ի լինքը թողնել, ես անպայման կթողնեմ իմ Instagram-ում, խնդրում եմ կմտնեք կնայեք, երբ որ վլոգը արդեն տեղադրված լինի, այնտեղ մի փոքր ինֆորմացիա կա գրին քարտի մասին, ամեն տարի գրին քարտ կարելի է լրացնել ընդամենը 1 անգամ, ընդամենը 1 հայտ ամեն մարդու համար, և այդ ժամանակաշրջանը լինում է ամեն տարվա հոկտեմբերից նոյեմբեր ամիսներին, այնպես որ սպասենք հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին այդ ընթացքում մի մեջում լիքը ինֆորմացիա է լինում։ Լիլիթ ջան, Հովոյի դուրը գալիս է ԱՄՆ-ն։ Խնդրում եմ Հովոն թող պատասխանի այդ հարցին լինելով այստեղ 2 շաբաթ։ 2 շաբաթվա արդյունքներով մենք բացեցինք, որ Ամերիկան բավականին մեծ պետություն է, և բավականին օրինական եկած մարդուն բավականին շատ ուժեղ ու ամուր ձեռքա մեկնում ապաստարան ապրելու ու քո գործունեությունը ծավալելու համար, կարծում եմ, որ այն ամենը, ինչը որ մենք հետագայում կունենանք,
Americii petuțan nersum, mes bavacanacea pe petuțină cocni, u ai pesi orinknerica, vor încur haestanum cican, nens orinknerica morpsi, vor încur americii, un cican, u bat avlișat americii, can, can vor ies der micevet cem tesel, te rusastanum aprilev te haestanum, cartum vor amini șlafkalni. Ești cu scop, hele vor durat calis. Le vor amenințat la va. A vor face aici. Ira canum în hamar, pe toți cine zerg ca megnom, și at martic, ci gite sinci, zerg megnele, has canumen, vor pe toți cine bolorim porabă. Ai în pești vor, du greme, ți-și vom echinu, chez asta încă cum are nu arcum. Ce, gumar ce nu arcum, ies bazmise snășele mimegium, vor gumar stanumen în martic. Ովքեր չունեն եկամուտ, ավելի շուտ ցույց չեն տալիս եկամուտ, ճիշտ է, լինում են որոշ այսպես կոչված խարդախ դեպքեր, երբ այդ ամեն ինչը մի փոքր ավելի սենց սուտ ֆոնի վրա է լինում, որպեսզի մարդիկ գումար ստանան, համենայն դեպս ես ոչ մեկին չեմ մեղադրում, բայց գալով ստեղ ինձ թվում է ամենաշատը կարևորը այն հանգամանքը, որ երբ որ դու օրինական ես, դու լիքը տեղեր նախ բանի պետք ես, քեզ բանի տեղ են դնում, ու դու շատ-շատ օրենքներից ես օգտվում, որոնցից չեն կարող օգտվել օրինակ անօրինական եկածները, որովհետև ցավոք օրինակ նրանք արդեն չեն կարող ունենալ պրավա, պատկերացնու եք, այն ժամանակ տուրիստները օրինակ 6 ամսով կարող են մեն ունենալ, հիմա եթե չեմ սխալվում, նույնիսկ դա չի լինում ստանալ, լիքը-լիքը բաներ կա, որ իրականում ընդհանուր վերցված այստեղ մարդու աշխատանքը գնահատվում է։ Այո, այո, դա ամենակարևորը։ Անցնենք առաջ։ Խնդրում եմ կոմենտներում կգրեք վերջապես դուք ինչ եք կարծում մեր տան բարձը ինչքան է, որովհետև լիքը պատպիշլիկներ իրանց ամուսինների հետ, չգիտեմ, քուրիկների, ախպերների հետ ինչ որ գրազ էին եկել, որ հասկանային ում ասածնա ճիշտ։ Կասեք բժշկական հետազոտությունները երբ պետք է անցնել։ Հարցազրույցի օրը ստանալուց առաջ թե հետո եւ այդ վճարումները գրին քարտի հարցազրույցից օրը հարցազրույցի օրը պետք է անենք թե նախորդ հարցազրույցը ստանալուց առաջ միանշանակ օրը վերցնելուց առաջ դուք անցնում եք բժշկական քննություն ես անցել եմ պարտադիրը ասեմ որ հիվանդանոցում էդի այդ միակ հիվանդանոցն է ուրիշ դա ու Զեյթունում 8-րդ հիվանդանոցը դիմացի մայթը նորմեդ է կոչվում ուրեմն շատ տարօրինակ հարցեր են, որոնց որ պետք է շատ նորմալ պատասխանեք, թե սուիցիդի դուք ինքը ձեզ ուզում եք ենթարկեք, դուք հոմոսեքսուալ եք թե ոչ, ռասիստ եք թե ոչ, ավելի շատ բնույթակրում ինքը հոգեպես մարդուն ճանաչելու, քան թե առողջությունը, նո առողջության հետ կապված էլի արուն եք հանձնում եւ այլն կարող որ քրոնիկ ինչ-որ հիվանդություն չունենաք Ամենակարևորը թոքախտին են իրականում։ Թոքախտին են ուշադրություն դարձնում, դե ես թոքախտեմ, բայց հիմա առաջի ստադիան է, ես իրականում ուշադրություն են շատ դարձնում քո հոգեկան վիճակի ու քո գենդերային հավասարության կամ ընդհանրապես հավասարակշռվածության ու թե գենդերային փոփոխության ենթարկված մարդկանց դու ինչպես ես վերաբերվում, ասենք դու դեմ ես դրան թե չէ, սուիցիդի հետ ենք հարցնում, դու ուզում ես սուիցիդ լինել երբևէ թե ոչ, սուիցիդը ինքնասպանություն, ինքնասպանություն դա չի կարելի, մարդկա չգիտի դա գուգլան եւ վերջդ քանը Ես մի քիչ տեսական մասից ասեմ, ուրեմն երբ օրը գալիս է ձեր դեսպանատան, այնտեղ տվյալներ կա նորմեդի հետ կապված, հենց դեսպանատան էջում, եթե կարիք կունենաք, կարող եք ինձ գրել Instagram-ով, ես ձեզ կուղարկեմ հեռախոսի համարները, զանգում եք եւ պայմանավորվում եք, ասում եք, որ օրն է ձեր դեսպանատան օրը, իրենք մինչեւ այդ նշանակում են հետազոտությունը, այնտեղ մենակ անցնում եք թոքերի screening եւ X-ray X-ray, yeah. Եվ արյան անալիզ եք ընդհանուր հանձնում ու այդ հարցերին եք պատասխանում, վճարումը 65,000 դրամ, ճիշտ է։ Կարծում եմ 65,000. Ոնց որ 65,000 դրամ հենց պատասխանը վերցնելու օրը, ճիշտ է։ Հենց այդ նորմեդում էլ վճարում եք։ Իսկ այդ գրին քարտի գումարը նախապես մինչև Միացյալ Նահանգներ մուտ գործել $220 դա վճարում եք online, իսկ մարդիկ կան, ովքեր մտածում են, որ այն $160-ը, որ մարդիկ վիզա ստանալու համար տուրիստական օրինակ վճարում են դեսպանատանը, դա չկա, դա մինչ այդ արդեն գրին քարտի գործերի մեջ բան մտել է լրի վճարումների մեջ ու
ես կարծում եմ, որ որքան շուտ այդ գումարը վճարեք, ձեր social-ը ավելի շուտ կգտնում, ինձ թվում է տենց կարող է դիտես։ Իսկ հիմա կապուն են իրար, որովհետև ես եկել եմ 2 օր հետո արդեն social-ը եկել են համակոպ։ Հա, բայց green card-ի գումարը մի քիչ ուշ ենք վճարել, ինձ թվում է green card-ին սպասենք, հա։ Գրել են Լիլիթ ջան, կպատմեք քարտերի համակարգի մասին։ Ես այսպես թեթև ակնարկան եմ ընդհանուր այս քարտերի համակարգի մասին, նախասեմ, որ ահա որ ակտուալ է քարտեր օգտագործել այստեղ, որովհետև ցանկացած պարագայում ինչ ուզում ես արա տուն վերցրա, ավտո վերցրա, կլինի վարձով, կգնես, թե ինչ կանես, այդ ամենի համար նայում են քո կրեդիտ սկորը, այսինքն քո կրեդիտների բալերը։ Եվ կրեդիտ սկոր հավաքելու համար դուք պետք է ունենաք կրեդիտ քարտեր։ Կրեդիտ քարտ ունենալու համար ինչ եք անում։ Նախ, եթե չեմ սխալվում, պետք է ինչ-որ ժամանակաշրջան անցնի, որպեսզի կարողանաք կրեդիտի համար դիմել, կարող ընդամենը $500 քարտ ձեզ ուղարկեն, դա քիչ է, բայց դուք անընդհատ պետք է դա աշխատացնեք։ Կապ չունի կրեդիտ է թե դեբիտ է, այսինքն դեբիտը, երբ որ ուղակի լցում ես ու ծախսում ես քո համար, անընդհատ պետք է գործի մեջ դնել, որ իրանք տեսնեն, որ դու անընդհատ օգտվում ես, ակտիվ ես պահում եւ այլն, ու գալիս են նոր առաջարկներ բանկերից, ու ամեն անգամ ավելի բարձր։ Եթե ես մեկը 500 էր տվել, մյուսը 1000, մյուսը 2000, ու հիմա կոնկրետ ներկադրությամբ ինձ մոտ իրականում դա քիչ է, բայց իմ ամենաբարձր կրեդիտ քարտը, որ ես ստացել եմ, դա Apple-ից է եղել, $5500 արժեղությամբ, որը իրականում տոկոսներ է հիմա պահում ահագին շատ, բայց ես ինչքան այն օգտագործում եմ, այդքան իմ սկորը բարձանում է։ Ամենալավ սկորի աստիճանը 820-ն է, եթե չեմ սխալվում, բայց 720-ը լավը համարվում արդեն, ու դու կարող ես ինքնուրույն առանց որևէ երաշխավորի վերցնել, օրինակ, տունդ կամ մեքենատ։ Հենց հիմա իմ credit score-ը դարձել է 660, ու դա այդքան էլ լավ չի, հիմա պետք է աշխատենք, որ ավելանա։ Իրականում պետք է ստեղ ապրես, որ այդ ամենի մեջ ցենց միանգամից մտնես ու մի բան ասեմ, որպես նոր եկած, եթե քարտ չունես, ավտոտ մտնես parking, parking-ից չես կարող հետ։ Այո։ Համարը բոլոր parking-ները քեշի տեղ չունեն, իրանց ոչ աշխատող կա, ոչ բան, հիմնականում մենակ քարտ կարաս մտցնես ու վերջ։ Մտնենք առաջ։ ԱՄՆ-ում ինչ պատճառներով կարող են դեպորտ անել, եթե նոր ես եւ դեռ green card չկա։ Ուրեմն ես կախված այն ստումա, թե ինչ կարգավիճակով են աստեղ։ Հա, կարգավիճակը բնականաբար կապ ունի, եթե եկել եք օրինակ տուրիստական վիզայով եւ անընդհատ խախտում եք այդ ամեն ինչը, գնում եք գալիս եք, գնում եք գալիս եք, գնում եք գալիս եք ու ավելի շատ այստեղ եք մնում։ Ես վիզան անվավեր կճանաչեմ։ Ցավոք սրտի ունեցել եմ տենց ծանոթների դեպքեր, ովքեր իրանց վիզայից են ուղակի զրկվել, ես չգիտեմ դա դեպորտա համարվում թե չէ։ Համենայն դեպս իրանք վիզայից են զրկել։ Իսկ օրինակ, ովքեր ունեն green card, իրենք օրինակ նույնպես ունեն այդ պիտի ունենան այդ վախը, ասենց ասած, որ մի օր հնարավոր է իրենք նույնպես զրկվեն green card-ից, բայց դա այն դեպքում, երբ իրենք green card-ով ավելի շատ ապրում են այլ երկրում, քան Միացյալ Նահանգներում։ Այսինքն, եթե դուք անընդհատ օրինակ Հայաստանում բնակվեք, ունենաք green card, բայց 3 տարի չգաք Ամերիկա, մի օր շատ հնարավոր է, որ դուք վերադառնաք եւ ձեզ green card-ը ուղղակի ձեզանից վերցնեն ու հայդա քո երկիր, այսպես ասած։ Ես այսքան տարվա ընթացքում, որ անընդհատ գնացել եկել եմ, փորձել եմ 6 ամիսը չխախտել, այդ ամենա ասենց կարևոր բանն է, բայց ամենամեծ պատճառն եղել է, որ իմ ամուսնուն եմ սպասում, դրա համար ինձ ոչ մի բան չեն ասել։ Այստեղ հարց են գրել, ուրեմն, եթե green card չունենայք, անօրինական կգնայք Ամերիկա, թե ոչ։ Ես արի մեկ պատասխանեմ իմ կարծիքը, դու էլ քոնը ասա։ Առաջինն ասեմ, որ երբ որ մենք green card շահել ենք, ինչպես Հովոն ասաց, երկրորդ անգամից է եղել ու իրականում մեր նպատակը չի եղել Ամերիկա գալը, ուղղակի փորձել ենք ու չենք էլ պատկերացրել, որ կարող է մեզ այդպես բախտ վիճակվի, ու իմ պապան մեր փոխային որոշել է, որ իրականում պետք չի շանսը բաց թողնել, հիմնականում մեր մասին մտածելով, բայց ես վստահ կարող եմ ասել, կոնկրետ ես ինքս, եթե չլիներ օրինական գալու հնարավորություն, միայն այն պարագայում, եթե ես օրինակ այստեղ իմ ամբողջ բարեկամությունը, հարազատությունը, այսինքն մենակ ես եմ մնացել Հայաստանում, այլ մարդ չկա, սաղ Ամերիկայում են, կարող է այդ ժամանակ ռիսկի դիմեի, գայ անօրինական, որովհետև գիտեի, որ ինձնից հետո ոչ մեկին չեմ թողնում այնտեղ ու բոլորը ինձ այստեղ սպասում են, բայց այն պարագայում, եթե ես թողնեի իմ ընտանիքով, օրինակ ես ու Հովոն մենակով հելնենք, գայինք անօրինական այստեղ ապրելու, բնականաբար ոչ, որովհետև իրականում մենք հենց հիմա
ամեն ինչ սկսում ենք զրոյից, մինչդեռ մենք Հայաստանում արդեն ամեն ինչ հասցրել ենք մեր պիկին, սենց ասած, իսկ դա նշանակում է, որ հաստատ ռիսկի չի դիմի, թողնել ամեն ինչ ու անօրինական գալ ստեղ, որտեվ օրինական լինելը այդ արդեն է մեծ պլյուսը։ Հիմա հողը։ Ես կարծում եմ, որ պետք է կամքով շատ ուժեղ լինես, որպեսզի այդ բարդ ճանապարհը անցնես։ Ես խարակտերով սենց թույլ մարդ չեմ, բայց ամեն դեպքում դա կարողա չկային այդ անեի, ու բոլոր այլ ճանապարհներով եկած մարդկանց միայն կարող եմ աղթել ուժ ու եռանդ ու համբերություն, որտեվ ձեր անցած ճանապարհը շատ դժվար է, ու կարծում եմ, որ պետք է դուք ինքներդ ստեղծեք ձեր այդ անցած ճանապարհի ֆինիշը, որ ֆինիշը հատելուց հետո ձեզ արդեն ավելի լավ զգաք։ Գոնե հեփի էնդ լինի վերջում։ Ամենից ձեր ձեռքում է, զգուշ եղեք, ուրախ եղեք ու հաջողակ եղեք։ Ու շատ ասենք եզրափակելով այս ամեն ինչը, որ շատ երկար չստացվի, ուզում եմ նաև ասել բոլոր այն մարդկանց, ովքեր ուղղակի էկրաններից այն կողմ նայում են սրան նրա կյանքը, ու իրականում չեն էլ պատկերացնում, թե մարդիկ իրենց կոմֆորտ զոնան, իրենց երկիրը փոխելով, ինչքան մեծ ու դժվար որոշում է իրենց առաջ դա եղել, որ կայացրել են։ Էլ չեմ ասում այն մարդկանց մասին, ովքեր իրոք անօրինական ճանապարհով են ընտրել այդ ճանապարհը, ու բացի նրանից, որ այդ մարդկանց պետք է քաջալերել, ուրիշ ոչինչ անել պետք չի քարկոծել, պետք չի ոչ մի բան ասել, որովհետև այս կյանքում յուրաքանչյուրս ունենք մեր որոշումը իրականացնելու իրավունքը, և մեկս մյուսի համար պատասխանատու չենք։ Այսինքն, եթե այդ մարդը որոշել է տենց, ուրեմն ինքը գիտի իր ճիշտ ճանապարհը, եթե նույնիսկ ինքը սխալվի, սխալվելու է ինքը, պետք չի իրան ընկած տեղ օրինակ հարվածել, այլ պետք է օգնել այդ մարդկանց։ Ես շատ ցավում եմ, որ շատ մարդիկ կան, որ օրինակ այդ ամեն ինչը մի քիչ ավելի վատ են վերագրում։ Մի խոսքով, բոլոր այն մարդկանց, ովքեր նման դժվար որոշումների առաջ են կանգնում, կապ չունի երկիր փոխելու հետ, ընդհանրապես շատ-շատ լիքը դժվար բաներ կան այս կյանքում, որոնց առաջ մենք կանգնում ենք, բոլորին հաջողություն եմ մաղթում, և մնացած բոլորին խորհուրդ եմ տալիս մարդկանց քաջալերել անկախ ամեն ինչից, դուք իրանց համար ուրախ եք թե ոչ, բայց փորձեք ուրախ լինել, որովհետև ամեն մեկս մեր կյանքով եք ապրում։ Մի խոսքով, այսքան է, հետևեք մեր Instagram-ներին, ես շատ ծիծաղելու բաներ եմ գցում ու մասնագիտական լիքը լավ վիդեոներ ունեմ, կարող եք նաև Los LA-ում դիմել հարսանիքների նկարման համար, ես մեծ սիրով կարձականք եմ, լիթը շատ սիրուն է հագնում ու ինքը ընդհանրապես շատ սիրուն է ու աշխարհին է լավ կինն է, դրա համար, որ լավ հետո, չեքանք սարի, դրա համար մենք… Դա համար մենք բոլոր այդ մաղթում ենք բարի օր, առողջություն, և գնացեք ձեր երազանքի հետևից, այն մի օր անպայման իրականանալու է։ Այո, շնորհակալություն մեզ հետևելու համար, հաջողություն։